Գյումրու երեխաների տան 125-ից միայն 5-ն են մկրտված։ Տնորեն Աննա Գևորքյանն ասում է, սաներին մկրտելու գաղափարը եղել է, սակայն ինչ-ինչ պատճառներով չի իրականացել։ Շիրակի թեմի առաջնորդի կողմից երեխաներին մկրտելու առաջարկն անակնկալ է եղել տնօրինության համար։ Պես համար եւս անակնկալ էր, որոշեցին մեր բոլոր երեխաներին կնկել։ Մոտ ենք ունենք հիմա 100 երեխա, որոնք կազմակերպում է 100 երեխայի մկրտությունը։ Ջրով լի տարած Սուրբ Կանաչ Մյուրան ու Խաչեր։ Երեխաների տանսաների մկրտության արարողակարգի համար անհրաժեշտ պայմանները ստեղծված են։ Պատրաստ են նույնիսկ կնքահայրերը, Շիրակի մարզպետ, փոխմարզպետներ, քաղաքային իշխանության ներկայացուցիչներ ու այլ պաշտոնյաներ։ Շատերը ակնկալիքներ ունեն իրենց քավորներից, քավորները իրենց ծանիկներից, սա այն դեպքն է, որ ընդամենը ես որպես քավոր ամեն անգամ եկեղեցի մտնելուց հաստատ մի մոմ վառելու են տիրոջը խնդրելու այս երեխաներին, իմ ծանիկներին առողջություն տա։ Պահը հուզումնալից է, ստանձնած գործը պատասխանատու և աստվածահաճո։ Շիրակի թեմի առաջնորդ Միքայել եպիսկոպոս Աջապայանի ու Դամասկոսի թեմի առաջնորդ Տեր Արմաշ եպիսկոպոս Նալբանդյանի ձեռամբ մեկնարկում է մկրտության արարողակարգը։ Եկյալ երեխայի թեմի մտորդություն, նգնդի հանունոր, եվ որդվով, եվ հոգույն սրտով, կենյալ ավյան մրդիստոս ինձարային թենե միացիաս, ընտոնի որդեգնություն որըն երնալ։ Շիրակի թեմի առաջնորդի խոսքով սամանապակ կարողություններով այս երեխաների մկրտությունն ուշացած է, ինչը ոչ միայն ոլորտի պատասխանատուների, այլև թեմի առաջնորդանի անփոթության հետևանք է։ Եթե մենք անփույթ ենք գտնում, դա չի նշանակում, որ Աստված անփույթ է։ Աստված գտնում է ձևերը, միջոցները մարդկանց շտկելու համար մեր սխալները։ Եվ ավասիկ ամոթ չէ, սխալը խոստովան է։ Այս արարողությունը մենք կարող էինք անել շատ ավելի առաջ, հերթով, իրար հետևից, բայց բոլորս անփույթ ենք գտնվել։ Որուն արդյունք եղավ այսօր այդ սիրո ջարակայթին մեկ նշուրը հասցնել մանավանդ այս փոքր երեխաներուն, որոնք այս կամ այն պատճառով սեր չեր մսկացողությունեն զրգված են։ Ինչքան էլ մենք կռնանք պայմանները ստեղծել լավ իրենց մարմնական, առողջական, կենցաղային, ամենաթժվարը և ամենակարևորը սերը դարն է։ Եվ ինչ պիտի էլա մեր սերը, եթե պիտի չի գրնանք Աստուծո սերը փոխանցել իրենց։ Եկանք օգնությամբ, ուզեցինք օգտակար դառնալ, Հայաստանի մեջ բարեսիրական գործեր անել, և սրբազանը մեզի բոլոր ուղեց մանգատները, և այսպիսով սկսանք մեր բարեսիրական գործերը կատարել Գյումրի քաղաքին մեջ։ Գյումրու երեխաների տան հաստատությունում բնակվում են ոչ միայն Շիրակի, այլև հանրապետության տարբեր մարզերի երեխաներ։ Այստեղ կազմակերպվում է 0-6 տարեկան տարբեր հիվանդություններով տարապող երեխաների, ինչպես խնամքը, այնպես էլ կրթման ու դաստիարակման, հարկեղած դեպքում նաև բուժման գործընթացը։ Հաստատությունում կազմակերպվում է երեխաների վերականգնողական բուժումը, կրթությունը, դաստիարակությունը, սակայն քրիստոնյա լինելով հանդերձ, ես գտնում եմ, որ երեխաները պետք է ստանան նաև հոգևոր դաստիարակություն։ Հոգևոր դաստիարակությունը տալիս է նաև մկրտությունը։ Մկրտվելով երեխաների հոգում Սուրբ Հոգին ուղի է բացում դեպի փրկություն։ Ուզում եմ, որ շնորհակալություն հայտնեմ իրականում այս վերաբերմունքի համար, երբ որ սեփական ծնողներն են հրաժարվել այս երեխաներից։ Գնում եմ, որ Աստվածը հաջող գործեց, սա… Վերջում Շիրակի թեմի առաջնորդը ևս մեկ անգամ հորդորեց մկրտության արարողակարգը չվերածել աշխարհիկ տոնակատարության, փոխարենը յուրաքանչյուր ծնված երեխայի մկրտել ու դարձնել քրիստոնյա առանց ավելորդ չքեղ միջոցառումների։ Ալա Բաղդասարյան, Խանհովանիսյան, այսօր։